Meridian ցուցահանդեսների կենտրոնում ընթանում է Մանթաշյանց Global Expo 2024-ի աշխատանքային երկրորդ օրը։ Ցուցահանդեսին, որը կազմակերպվել է Big Projects ընկերության կողմից, մասնակցում են Մանթաշյանց բիզնես ակումբի անդամ ավելի քան 100 կազմակերպություն։ Expo-ին ներկայացված են նաև ոչ մանթաշյանական ընկերություններ։ Նպատակը համագործակցության ընդլայնումն է։ Գործարարը այցելելով այս ցուցահանդեսին կարողանում է գտնել իր բիզնեսի համար վստահելի ամենակարևորը գործընկերներ, ինչպես նաև եթե գործարարել չէ, բայց հետաքրքրված է գործարարությամբ, սա networking-ի որոշակի համայնքի մեջ մտնելու շատ լավ փորձառություն կարող է լինել, օրինակ սկսնակ գործարարների համար։ Ինչպես նշում է Մանթաշյանց գործարարների ակումբի համահիմնադիր նախագահ Վահրամ Միրակյանը, Մանթաշյանց Global Expo 2024-ը իրենց կողմից կազմակերպված առաջին նման ցուցահանդեսն է։ Այն դառնալու է ամենամյա։ Կազմակերպիչները նպատակ ունեն էքսպոներ կազմակերպել նաև այլ երկրներում։ Այդ կերպ Մանթաշյանց բիզնես ակումբը ցանկանում է ավելի աշխուժացնել աշխարհի տարբեր երկրներում գործող ակումբականների համագործակցությունը, ամեն ինչ անել, որպեսզի հայկական բիզնեսն ավելի մեծ նպաստ բերի երկրի տնտեսության զարգացմանը։ Մանթաշյանց Global Expo մենք պլանավորում ենք շարժական անենք ու ապագայում նաև իրականացնենք տարբեր այլ երկրներում։ Դա կլինի մեծ էքսպոների, մեծ ցուցահանդեսների միասնական տաղավարի տեսքով կամ ընդհանրապես առանձին ցուցահանդես կազմով, բայց մենք պլանավորում ենք նաև այլ երկրներում անենք, ինչը հնարավորություն կտա հայկական բիզնեսին այս ցուցահանդես միջոցով դուրս գալ արտաքին աշխարհներ, դուրս գալ այլ շուկաներ և զարգացնել իրենց բիզնեսն ու հարաբերությունները այլ շուկաներում։ Մանթաշյանց Global Expo 2024-ին մասնակցում են տարբեր ոլորտներում գործող ընկերություններ, կառուցապատողներ, արտադրողներ, տարատեսակ ծառայություններ մատուցող կազմակերպություններ և այլն։ Հանդես են գալիս 3 ընկերությունով՝ Modernity House, որը նոր է շուկայում, Massur Studio և Prof Energy Group։ Prof Energy Group-ը զբաղվում է քաղաքաշինական նախագծմամբ, Massur Studio-ն ինտերիեր-էքստերիեր դիզայնով կահավորման վերանորոգմամբ և Modernity House-ը, քանի որ նշեցի, նոր product է և առաջին անգամ ներկայացնում ենք այսօր Մանթաշյանց Global Expo-ի շրջանակներում։ Մենք ունենք տիպային նախագծված տներ, մոտ 22 այս պահին, մինչև տարվա վերջ կունենանք 50 ավելի տներ։ Այդ տները արդեն պատրաստի նախագծերը կան, մենք ամբողջովին սկզբից մինչև վերջ հաստատում ենք, շինարարությունը անում ենք, վերանորոգում ենք, ինտերիեր դիզայնը անում ենք և հանձնում ենք ձեզ։ Ակնկալիքը հիմնականում շփումն է գործընկերների հետ Մանթաշյանցում, քանի որ արդեն ունենք 650, եթե չեմ սխալվում, պլյուս անդամ, տարբեր երկրներից ունենք գործընկերներ, նպատակը իրենց հետ ծանոթանալն է, շփումներն է, ինչու ոչ այլ գործընկերների հետ ծանոթանալը և համագործակցության եզեր գտնելը։ Ներկայացնում ենք մեր ընկերության տաղավարը, որը հանդես է գալիս ամբողջական իրավաբանական ծառայություններով, բնագավառի բոլոր առանձնահատկություններով և բոլոր բնագավառներով, քրեական, քաղաքացիական, վարչական և սննդակության վարույթներ։ Ակնկալիքները բավականին մեծ են և արդեն երկրորդն է մասնակցում ենք և արդեն իսկ ակնկալիքները արդարանում են։ Նոր ծանոթություններ, ձեռքբերումներ, գործընկերություն, ինչպես մենք կարող ենք տրամադրել, այնպես էլ ստանում ենք բոլոր մնացած մասնակիցներից շատ դրական ենք տրամադրված։ Մասնակիցները հատուկ նշում են միմյանց միջև նոր համագործակցություններ ստեղծելու հնարավորությունները։ Սա է նաև Մանթաշյանց բիզնես ակումբի սկզբունքը։ Մանթաշյանականներն առաջնորդվում են «Մենք նուժեղը եսից» սկզբունքով։ Ինչպես տեսնում եք, ներկայացնում VR-Pack ընկերությունը, որը զբաղվում է, հիմնադրվել է 2010 թվականին, և զբաղվում ենք թղթե տոպրակների, պարկերի, փաթեթների արտադրությամբ, էկոլոգիապես մաքուր կրաֆտ թղթի արտադրությամբ։ Հումքներ ենք մուծում եվրոպական տարբեր առաջատար արտադրողներից, արտադրում ենք թղթե տոպրակներ ինչպես խանութների համար, արագ փաթեթներ, արագ սննդի կետերի համար, հացամթերքի համար և այլ տարբեր, և նաև պարկեր շինանյութի, սննդային և ոչ սննդային շինանյութերի պատետավորման համար։ Առաջին հերթին Մանթաշյանց անդամների միջև ծանոթանալ, ովքեր ինչ բիզնեսներով են զբաղվում, ինչ գործունեությամբ են զբաղվում, իսկ երկրորդն էլ նոր կապեր, նոր համագործակցություններ։ Ներկայանում ենք եւս Ժար Ուգել ընկերությունով Վաներայի արտադրության մեջ մեծ թափոններ աստացում եւ մենք որոշեցինք, որ այդ թափոնների մոտ գործարան կառուցենք։ Հունվարի 1-ին այդ գործարանի բացումն է, ու մենք այդ թափոններից պետք է սարքենք այսպեսի սենց Ժար Ուգել, որպեսզի տակացնենք։ Մենք Հայաստանի անկախ գնահատող կազմակերպություններից մեկն ենք։ Այս տարի հոկտեմբերի 21-ին մեր ընկերության 20-ամյակն է։ Որոշել ենք հանդես գալ էքսպոյին և հատուկ նվեր անել մեր Մանթաշյանց ակումբի գործընկերներին 20-ամյակի արդիվ 20% զեղչի տեսքով,
բոլոր մեր գործընկերները կստանան հնարավորություն գրավի գնահատման շարժական եւ անշարժ գույքի մասով 6 բանկերի շրջանակներում մեր ծառայությունից օգտվելու 20% զեղչի չափով։ Ինչպես նաև բոլոր մեր գործընկերները եւ մեր հյուրերը, որոնք կցանկանան ձեռք բերել նորակառույց նախագծեր, հնարավորություն ունեն նաև հատուկ առաջարկներ ստանալ Մանթաշանց Էքսպոյի շրջանակներում, ինչպես զեղչի, այնպես էլ հավելյալ ծառայությունների, որը կվճարի մեր ընկերությունը։ Մանթաշյանց Global Expo 2024-ն իր տեսակով ունիկալ է, մինչ այս Հայաստանում անցկացված բոլոր նմանատիպ Expo ցուցահանդեսներից։ Ի տարբերություն նմանատիպ մյուս միջոցառումների, Մանթաշյանց Global Expo 2024-ն առանձին ոլորտ ներկայացնող ցուցահանդես չէ։ Այստեղ կարելի է տեսնել ամենատարբեր գործունեություն իրականացնող բիզնեսներ, իսկ միավորում է նրանց մանթաշյանական լինելու հանգամանքը։ Եվ հենց սա է Մանթաշյանց Global Expo 2024-ի առանձնահատկությունը։ Այն ակումբային Expo է և ներկայացնում է հայկական ամենամեծ բիզնես ակումբի ընկերությունների արտադրանքն ու ծառայությունները։